Ողջույն բոլորին, շարունակենք անգլերենի ուսումնասիրությունը Շտեմարան 1, section 2, 24-րդ առաջադրանք. When I reached Victoria Station, I straight to the lost property office. Երբ ես հասա Վիկտորիա կայան, ես straight նշանակում է ուղիղ դեպի lost property office. I went, ես գնացի, I have gone, ես գնացել եմ, I will go, ես կգնամ, I was gone, սա կրավորական սեռ է, եկեք չթարգմանենք էլ։ Ուրեմն, քանի որ առաջին բայնն էլ է past simple-ով դրված, սա էլ ենք դնում past simple-ով, I went, ես գնացի։ But the suitcase I had lost, բայց ճամպրուկը, որը ես կորցրել էի, didn't find, չգտավ, was not found, չգտնվեց, have not been found, չի գտնվել, wouldn't have found, չեր գտնի։ Դե իհարկե տրամաբանորեն էլ ճիշտ պատասխանը B-ն է, was not found, չեր գտնվել կամ չգտնվեց։ The original train in which I had now gone back to London Bridge Station. Օրիգինալ գնացքը, որով ես հիմա գնացել էր had լոնդոնյան կամրջի կայան։ Had been traveling, ճանապարհորդել էի, կամ ճանապարհորդում էի, have been traveling, ճանապարհորդում եմ, have traveled, ճանապարհորդել էի, would traveled, կճանապարհորդեի։ Տեսեք, ուրեմն մեզ մոտ past simple է և ճանապարհորդելը կատարվել է այս դեպքերից առաջ, այսինքն օգտագործում ենք perfect ժամանակաձև, past perfect continuous, ես ճանապարհորդում էի, had been traveling, I, because the lost suitcase contained important papers which I needed the next day. Yes, որովհետև կորած ճամպրուկը պարունակում էր կարևոր թղթեր, որոնք ինձ անհրաժեշտ էին հաջորդ օրը։ I was upset, ես վրդովված էի, have been upset, վրդովվել եմ, will be upset, կվրդովվեմ, had been upset, վրդովվել էի։ Դե իհարկե ես վրդովվեցի կամ ես վրդովված էի, որովհետև կրկին մեր past simple-ն ենք շարունակում, I was upset. While I, home, I felt very depressed because I, the whole evening looking unsuccessfully for my suitcase. Երբ ես, տուն, ես զգացի շատ դեպրեսված, որովհետև ես, ամբողջ երեկոն, անհաջողակ կերպով կամ անհաջողորեն առանց հաջողության փնտրելով իմ ճամպրուկը։ While I would travel կճամփորդեի, was traveling ճամփորդում էի, had traveled ճամփորդել էի, am traveling ճամփորդում եմ։ Հիշում եք չէ while-ի հետ continuous ենք օգտագործում, և սա էլ քանի որ անցյալ ժամանակաձև է, պիտի B-ն ընտրենք, was traveling։ Because I, որովհետև ես, had wasted, վատնել էի, was wasted, վատնվեցի կամ վատնված էի, would waste, կվատնեի, was wasting, վատնում էի։ Տեսեք, նա դեպրեսիայի մեջ էր ընկել, որովհետև դեպրեսիայի մեջ ընկնելուց առաջ, այսինքն past simple-ից առաջ, վատնել էր ժամանակ, այլ կերպ ասած, օգտագործում ենք perfect ժամանակաձև, ein ենք դնում, had wasted։ When I reached Victoria Station, I went straight to the lost property office. But the suitcase I had lost was not found. The original train in which I had been traveling had now gone back to London Bridge Station. I was upset because the lost suitcase contained important papers which I needed the next day. While I was traveling home, I felt very depressed because I had wasted the whole evening looking unsuccessfully for my suitcase. Humans, always, by the sky, the wind and the stars. Մարդիկ, միշտ, երկնքով, քամով, աստղերով. Were fascinating, հիանում էին, have been fascinating, հիացած էին, fascinated, հիացան, have fascinated, հիացել են։ Տեսեք, քանի որ by բառը կա, նշանակում է, որ ունենք կրավորական սեռ, այլ կերպ ասած been պետք է ընտրենք, have been fascinated.
Through the years, some of the greatest inventions, telescopes, airplanes, satellites, have come from people who, to master the sky. Տարիների ընթացքում մեծագույն հայտնագործություններից որոշները, աստղադիտակները, ինքնաթիռները, satellite նշանակում է արբանյակ, արբանյակները եկել են մարդկանցից, ովքեր տիրանալ երկնքին, hoped, հույս ունեին, has hoped, հույս են ունեցել, had hoped, հույս էին ունեցել, would hope, կհուսային։ Սովորական past simple ենք տնում, ինչ-որ կանոն չկա, ինչ-որ իմաստ չկա, perfect դնելու, դրա համար simple ենք տնում ուղղակի։ There, people who enjoy simply looking at the sky. Կան մարդիկ, ովքեր պարզապես հաճույք են ստանում երկնքին նայելով։ There were people, կային մարդիկ, are people, կան մարդիկ, have been people, եղել են մարդիկ, has been people, եղել է մարդիկ։ Երրորդ տարբերակը ամենաաբսուրդայինն էր, որովհետև մենք ունենք հոգնակի թվով գոյական, իսկ այստեղ եզակի է դրված բայը, ինչևէ been ենք ընտրում, որովհետև հիմա էլ կան այդպիսի մարդիկ, ովքեր պարզապես հաճույք են ստանում երկնքին նայելուց։ For them, it's relaxing to sit quietly and look. Նրանց համար հանգստացնող է հանգիստ նստելը եւ նայելը։ They particularly a sunset or cloud formations. Նրանք մասնավորապես մայրամուտը եւ ամպերի փոփոխությունները have been watching, նայում են, have watched, նայել են, were watched, նայում են, watch, նայում են։ Դե պարզապես դնում ենք watch, որովհետև կոնկրետ ժամանակ չկա։ Միշտ էլ նայել էին, նայում են ու կնայեն։ Սովորական present simple ենք դնում։ Դին. They watch. Humans always have been fascinated by the sky, the wind, and the stars. Through the years, some of the greatest inventions, telescopes, airplanes, satellites, have come from people who hoped to master the sky. There are people who enjoy simply looking at the sky. For them, it's relaxing to sit quietly and look. They particularly watch a sunset or cloud formations. The train ground on the halt at a small station and it apparent that the engine down. Apparent նշանակում է ակնհայտ, engine-ը նշանակում է շարժիչ։ Այսպիսով հասկանանք տրված նախադասության իմաստը։ Գնացքը կանգնեց փոքրիկ կայարանում և ակնհայտ դարձավ, որ շարժիչը ամենայն հավանականությամբ կոտրվել է կամ փչացել այդ իմաստով։ Այսպիսով, and it becomes դառնում է ակնհայտ, has become դարձել է, had become դարձել էր, became դարձավ։ Քանի որ մեր տեքստը տրված է past simple-ով, այս բառն էլ պետք է դնենք past simple-ով, became դարձավ ակնհայտ, որ engine շարժիչը has broken down, այսինքն փչացել է, is breaking down, փչանում է, will break down, կփչանա, had broken down, փչացել էր։ Դե իհարկե դնում ենք D տարբերակը, որովհետև սա գործողություն է, որը կատարվել է անցյալից առաջ։ Մեր սովորական տեքստը past simple էր, այսինքն գնացքը կանգնեց ու կանգնելուց առաջ էր փչացել շարժիչը, դրա համար D-ն ենք դնում։ Everyone, their cases down from the luggage racks, and we, on the platform in the freezing wind for hours until the next train turned up. Յուրաքանչյուրը luggage rack նշանակում է ուղեբեռի դարակ։ Եվ մենք հարթակի վրա սառեցնող քամու ներկայությամբ ժամեր շարունակ մինչև հաջորդ գնացքը հայտնվեց։ Turn up նշանակում է հայտնվել։ Այսպիսով, everyone got յուրաքանչյուրը վերցրեց, would get կվերցներ, gets վերցնում է, has got վերցրել է։ Դե քանի որ տեքստը past simple է, սա էլ ենք դնում past simple, յուրաքանչյուրը վերցրեց իր ուղեբեռը։ Եվ մենք are waiting սպասում ենք, waited սպասեցինք, have waited սպասել ենք, will be waiting սպասելիս կլինենք։ Have waited չենք դնում, որովհետև
մեր տեքստը ինչպես հիշում եք, պարզապես անցյալով է դրված։ Այսինքն կրկին B տարբերակն ենք ընտրում, մենք սպասեցինք։ The train ground on a halt at a small station and it became apparent that the engine had broken down. Everyone got their cases down from the luggage racks and we waited on the platform in the freezing wind for hours until the next train turned up. Եվ հաջորդ վերջին տեքստը Reporter Philip Taggart visits a farm where the sheep are superfit. Զեկուցող Philip Taggart-ը այցելում է ֆերմա, որտեղ ոչխարները գերհարմար են։ Farmers, as you may, a hard time of it in Britain lately and have turned to new ways of earning income from their land. Ֆերմերները, ինչպես դու հնարավոր է, know, գիտես, knew, գիտեիր, had known, իմացել էիր, would know, կիմանայիր։ Հայերենում էլ ենք ասում, ինչպես դու գիտես։ Դնում ենք ներկա ժամանակաձև, know. Had had a hard time, ունեցել էին դժվար ժամանակ, have had a hard time, ունեցել են դժվար ժամանակ, would have, կունենային, have, ունեն։ Տեսեք, քանի որ դրված է lately վերջերս, եւ մեր տեքստը դրված է present simple-ով, այսինքն Միքայել հետ որ գնանք, կդառնա present perfect-ը, have had, ունեցել են դժվար ժամանակ վերջերս, նորից եմ հորդորում ձեզ, որպեսզի գնաք եւ կրկնեք մեր ժամանակաձևերի մասին դասերը։ Բրիտանիայում վերջերս եւ սկսել են նոր եղանակներով գումար աշխատել իրենց հողից։ This, not only planting new kinds of crops, but also some strange ways of making money, the most unusual of which has got to be sheep racing. Սա ոչ միայն նոր տեսակի crop նշանակում է բերք, անցել ենք, բերքի աճեցումը, այլ նաև այնպիսի տարօրինակ եղանակներ գումար աշխատելու կամ գումար ստեղծելու, որոնցից ամենաանսովորը ոչխարների մրցավազքն է։ This involved, սա պարունակեց, had involved պարունակել էր, involves պարունակում է, have involved պարունակել է։ Դե հիշում ենք, որ present simple-ով նախադասություններ էին տրված և պարզապես սին ենք ընտրում, involves, էլի present simple։ Reporter Philip Taggart visits a farm where the sheep are superfit. Farmers, as you may know, have had a hard time of it in Britain lately and have turned to new ways of earning income from their land. This involves not only planting new kinds of crops, but also some strange ways of making money, the most unusual of which has got to be sheep racing. Դե ինչ այսօրվա համար այսքան, իսկ դուք մի մոռացեք եւ բաժանորդագրվեք ալիքին, ինչպես նաեւ մեկնաբանություններում գրեք ձեր հարցերի մասին։ Շնորհակալություն։